Բարձրաց իրավունք TV տաղավարում հյուրընկալել ենք Հայաստանի Հանրապետության նախկին վարչապետ Խոսրով Հարությունյանին։ Շնորհակալություն պարոն Հարությունյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Հարությունյան, արտակարգ պայմաններում ենք, հա, այսօր հարցազրույցանում, հենց այս պահին ազգային ժողովում սահմանադրական կարգի տապալման, այսպես ասած, գործընթաց է սկսվել։ Ինչ կասեք այս մասին։ Գիտեք, երևի թե որևէ նոր բան, որ անցել է թե մասնագետների կողմից, թե փորձագետների կողմից, սահմանադրագետների կողմից, քաղաքական իմ գործընկերների կողմից, երևի թե որևէ նոր բան ավելին չեմ կարող ասել, միայն կարող եմ ափսոսանք արտահայտել, որովհետև ցավոք մենք ականատես ենք լինում անիրավության բաքխանալիային բառից բուն իմաստով, երբ իշխանության մեկ թև կամ երկու թև միասին, իսկ կարելի ասել ընդամենը քաղաքական ուժը, քաղաքական իշխանություն ներկայացնող ուժը, աներկբա, առանց հաշվի առնելու սահմանադրության պահանջները, առանց հաշվելով նույնիսկ սահմանադրության միջազգայինորեն ընդունված նորմերը, մի կողմ դնելով նույն միջազգային երևական կազմակերպությունների եզրակացությունների կամ այլ շուտ այն դրույթները ընդունել, որոնք որ իրեն ձեռում տեն մնացած հասկանում ենք, մենք ձեզ հետ ականատես ենք լինում սահմանադրական ինստիտուտներից մեկի բռնազավթման բառից բուն իմաստով երևույթին, պրոցեսին, այլ կերպ ես դա չեմ անվանի։ ԱԿՆ-ն է, չէ՞, որ սա սահմանադրական դատարանը, հետաբար եւ դատական իշխանությունը վերջնականապես քաղաքական սեփական աներկբա ազդեցության տակ վերցնելու, մինչ այս եղած բոլոր հակաիրավական գործողությունների, այդ գործողությունների տրամաբանական շարունակությունը մեկ այլ գործիքը կազմով։ Ընդհուպ գործը ասել է նրան, որ օրենքի նախագիծ, որ ակնհայտորեն սահմանադրությունն այդ կապ ունի, աղերս ունի, պայմանավորվածը, որը պետք է ուղարկվի սահմանադրական դատարանից մեր գործող իրավական կոնստրուկցիայի համապատասխան, համակարգի պահանջներին համապատասխան, նույնիսկ դա է շրջանցում։ Մենք արդեն որոշ անգամ տեսնում ենք, որ կարող է փաստաթուղթը մտնել օրենքի որևէ նախագիծ, հա, կարող է մտնել ազգային ժողով քննարկման առանց սահմանադրական դատարանը, դատարան ներկայանալու, առանց սահմանադրական դատարան եզրակացությունը ստանալու, սա սահմանադրության բոլոր կարևորագույն առանցքային դրույթների եւ ամենակարևորը իշխանությունների տարանջատման եւ հակակշռման սկզբունքի առանցքային սկզբունքի ուղղակի ոտնահարում է, չրչացող ոտնահարում, այլ կերպ ես ուղղակի չեմ կարող անվանել, քանց վատխանալը բառից բուն իմաստով։ Պարոն Հարությունյան, այս մասին աղաղակում են արդեն, հա, թե իրավապաշտպանները, թե սահմանադրագետները, ըստ էության իշխանությունը չի գիտակցում, թե միտումնավոր է գնում այս քայլին, ի վերջո ստացվում է այնպես, որ այսօր ազգային ժողովի ամբիոնից իրենք իրենց դատավճիռն են կարդում։ Գիտակցում են, թե չէ, գիտակցված է արվում, թե ոչ, ես դրա պատասխանը չունեմ, որովհետև երբ որ լսում ես նրանց, սկսում ես մտածել, որ շատ լավ գիտակցում են ինչ են անում, շատ լավ հասկանում եմ, այլ ասա թե ինչպես են մեկնաբանում, ինչպես են ներկայացնում, հա։ Հետաբար ես կրկնում եմ նորից, մենք ցավոք սրտի ականատեսն ենք սահմանադրության, Հայաստանի Հանրապետությունը իրավական ժողովրդավարական պետությունը այս առանցքային բանաձևի ուղղակի կոպիտ ոտնահարման հերթական դեպքին են ականատես։ Մենք այսօր կարող ենք ասել, որ այո, հենց գրում ենք իրավական պետության գերեզմանակարը, հիմա դնում ենք դա, ում դուրն է գալիս, ում դուրը չի գալիս սահմանադրական դատարանը, կա սահմանադրություն, կան միջազգանորեն ընդունված նորմեր։ Ես ասում եմ, որ քաղաքական մեծամասնությունը ուղղակի պատասխանատվություն է կրում Հայաստանի Հանրապետությունը, ոչ իրավական պետություն դարձնելու իր այս քայլերում ուղղակի քաղաքական պատասխանատվություն է կրում։ Այս գործընթացին կարող ենք որևէ կերպ խանգարել կամ խոչընդոտել, թե այս թաղման լուր մասնակիցն ենք դառնալու բոլորս։ Խոչընդոտելը, տեսեք, կա շատ հետաքրքիր մի իրավիճակ, մենք պետք է ձեզ հետ մեկնաբանենք։ Ուշադրություն դարձրեք, որ արտակարգ դրությունը ըստ էության օգտագործվեց, օգտագործվում է բացառապես, ընդգծում եմ, բացառապես քաղաքական նպատակներին ծառայեցնելու համար։ Եկեք համաձայնենք, որ այն իրավական ռեժիմը, որ ենթադրում է գործող արտակարգ դրությունը, որևէ աղերս կորոնավիրուսի համաճարակի դեմ պայքարի տեսանկյունից չունի, որտեղ եթե մեր երկրում կորոնավիրուսի
համաճարակի պայքարը արդյունավետության առումով հանգում է դիմակներ կրելուն եւ ձեռքերը լվալուն, դրա համար պետք չի արտակարգություն սահմանել։ Կարել են ընդունել օրենք, կարել են ընդունել մի հատ իրավական ակտ, ենթադրենք կառավարության որոշում, որով պարտադրել, որ բոլորը պետք է օգտագործեն դիմակ։ Եվ սահմանել կար, դրա համար արտակարգություն պետք չի։ Հետևաբար, առանց սխալվելու հավանականության կարող ենք պնդել, որ արտակարգությունը պահպանվում է բացառապես քաղաքական ազատությունների սահմանափակումը ապահովելու համար. Ցույցեր, միտինգներ, հա, քաղաքացիական ակցիաներ, ըստ էության այսօր փողոցում որևէ մեկը չի կարող, ընդ որում օրինական կարող է ուշ կիրառվել, չէ՞, նման նախաձեռնության մենակականատես եղել եք, անգամ վերագրողների նկատմամբ բռնոցի, անգամ վերագրողների նկատմամբ, որ սա ընդհանրապես չչացող է, էպսիլոն մեկը եղել է 2004 թվականի մարտի 12-ին, ապրիլի 12-ին, միայն այդտեղ այդպես բան եղել մեկը, ու հիմա ես մենք էլ ենք ասում, տեսեք, կամ ենթադրենք Ռուբենը Մելիքյան, մենակ իր բողոքի ձայներ բարձրացնում, բերման ենթարկեցին, ասացին, դու բայց կներեք, դա ակցիա չէ, դա զանգվածային հավաքել չես կարող համարել, չէ՞, որտեղ գոնե արմազներ կողքի պետք է լինեն այնտեղ, չէ՞, ուրեմն հետևաբար ակնհայտ է, որ արտակարգ դրությունը օգտագործվում է բացառապես քաղաքական ազատությունները եւ քաղաքացիական ազատությունները սահմանափակելու նպատակով։ Եվ պատահաբար չի, որ ինձ արտակարգ դրության շրջանում ամենակարևոր իրենց համար կարևոր օրենքների նախագծերը սկսեցին դնել շրջանառության մեջ, սկսած բանկային գաղտնիքից, չէ, ասենք թե սեփականության անօրինական, ուրեմն պետականացման կամ բռնագանձման, որ հարկավանը գույքարկի դրույքաչափի բարձրացումը, այսօր մենք տեսնում ենք սահմանադրական դատարանի, իդեպ գիտեք ձևականները դիմեցին Վենետիկին հանձնաժողով, հիմա Վենետիկի հանձնաժողը իհարկե անկեղծ ասած, ես այդպես էլ չհասկացա Վենետիկի հանձնաժողովն ինչ էր ասում, հա, բայց մի բան ակնհայտ էր, որ նախ Վենետիկի հանձնաժողովը չէր խրախուսում, որտեղ նախկինում ինքը կարծիք տվել էր, հիշում եք, նախկինում այս կապակցությամբ ինքը կարծիք տվել էր, որ եթե այդուհանդերձ դուք հետամուտ եք լինում սահմանադրական դատարանի ոչ դատավորների լիազորությունների վաղաժամկետ դադարեցմանը, ապա դա պետք է լինի կամավորության սկզբունքի հիման վրա եւ այնպիսի աստիճանականությամբ, որ հանրության մոտ եւ պրոցեսում իրականում չնկատվի ուղղակի սահմանադրական դատական համակարգի ուզուրպացիայի երևույթը։ Եվ ես նախագծում եմ ասում, նախ իրավունք չունեք վատթարացնել վիճակը, երկրորդը աշճանապարհ գնացեք, բայց ես կարծում եմ իրանք սահմանադրական դատարանի Վենետիկի հանձնաժողով դիմեցին այնքանով, որքանով դիմեին, միգուցե նաև համաձայնվեմ այն մտքի հետ, որ շատ արդյունավետ Վենետիկի հանձնաժողովի հետ աշխատել են իրենց նպատակների հիմնավորը, իրավական նպատակների կամ քաղաքական նպատակների հիմնավորը տեսանկյունից, չգիտեմ, բայց մի բան պարզ է, սահմանության մեջ ունենք հոտված, որ մեջ գրած է անձի վիճակը վատթարացնող ուժը, օրենքը չի կարող հետադարձ ուժ ունենալ, դեռ դեպքում անձը կապ չունի, ով է դա, պաշտոնատար անձն է, քաղաքացի է եւ կամ չի, նրա վիճակը վատթարացնող օրենքը հետադարձ ուժ չի կարող ունենալ, այս օրենքի ինչի մասին իրենք խոսում են, որ հիմա ընդ որում որն ընդունեն առանց համանդրական դատարան դիմելու ըստ էության, որտեղ գոնե առաջին դերսումից հետո իդեպ հիմնական զեկուցողը կարծեմ ասում էր հարցերից մեկին պատասխանել, ասես մենք առաջին դերսումից հետո պետք է դիմենք համանդրական դատարան, բայց որքան հասկացա, գործը դրան չի ասում, հա, այսինքն առանց համանդրական դատարան դիմելու նրա եզրակացությունը ստանալու, հա, ըստ էության խնդիր է լուծվում իրավական, եւ դա ես գտնում եմ դատական համակարգի հանդեպ քաղաքական աներկբա ճնշում իր ազդեցությունը այդ համակարգի վրա տարածելու անթաքույց դրսևորում, որը անթույլատրելի է ըստիս։ Պարոն Հարությունյան, այս շտապողականությունը որևէ կերպ կապում եք այն գործընթացների հետ, ինչ տեղի ունեցան նախորդ չափած, հա, ընդդիմադիր երկրորդ քաղաքական ուժի դեմ, այսպես ասած, սկսվեցին ճնշումներ, Գագիկ Ծառուկյանի կալանքը, կալանքը, այսպես ասած, դատարանը մերժեց, ես այնց հետո սկսվեց այդպես, ես ասած, դրա անունը չի ասի շտապողականություն, որովհետև շատ հետևականներ ենք իրենց քայլեր անում են, այլ արձևոր ես ինքս չեմ ողջունում, չէ՞ այդ քայլերը, բայց իրանք իրենց նպատակին հասնելու համար շատ հետևական քայլեր են անում, սկզբից հանրային օֆերտը առաջար կաշարքի առումով սահմանադրական դատարանի անդամներին, պարզվեց սա չաշխատեց,
Վաղաժամ Թոշակի այո, գնացեք եւ ձեզ համար եւ մենք ձեզ համար կերաշխորենք ամենաբարձր բոլոր հնարավոր եկամուտները։ Սա չաշխատեց։ Հաջորդ քայլը կապված է ուղղակի ճնշումների վրա, չէ՞։ Դա էլ չաշխատի։ Հիմա գնացին դիմեցին Վենետիկի հանձնաժողով, այն ժամանակ էր Վենետիկի հանձնաժողովը, նաև ՄԵԴ-ը ըստ էության ջան։ Դիմեցին Վենետիկի հանձնաժողով, Վենետիկի հանձնաժողովը որ կարծիք հայտնեց։ Իրանք գտան, ասում են, ռուսերեն լավ խոսք, ասում են, «Նիմիցիոմ տակ կատենեմ»։ Հիմա եթե դուք չեք հեռանում, մենք ձեզ չենք կարողանում ազդել, չէ՞։ Ապա մենք ձեզ հիմա ասում ենք ախպե ջան, այս նորմը պիսի գործը բոլորի համար 12 տարի։ Լսեք, ես մի անկեղծ բան պետք ասեմ։ Առաջի հայացքից թվում է, թե իրանք ճիշտ հարցադրում են դնում։ Պետք չի խտրականություն դնել, չէ՞։ Բայց եթե դուք սկզբունք այն է ձեր մտածումներում, եւ ես դա կընդունեի, եթե դրան նախորդ չնախորդեր ճպտիկով գրիչի պատմությունը, դատարանների շրջափակումը, հանրային կաշառքի օֆերտան, հասկանում եք, եթե այդ բոլոր արվարձանը ասես մարդիկ պրոստ ազնիվ են իրենց մղումներում, ավելին, եթե դուք այդ կամ սկզբունքային եք, ապա Վահե Գրիգորյանի մանդատը հետ ինչու՞ չեք ասեցնում։ Չէ՞ որ նա չի աշխատում, չի գործում, չէ՞ որ նա իրավունք չունի դա անելու։ Եվ իշխանը վարչապետն ասի, ես վերջերս մի անգամ ձեզնից եմ լսում, ինչու՞ եք հապան մոտը ձեզնից եմ առաջ անգամ լսում։ Լսեցինք, հետո ոչինչ չի։ Ինչու՞ էս չեն կանչում։ Չէ՞ որ նա օրենքով ձախողել է եւ օրենք այդ հնարավորությունները տալիս է։ Եթե ազնիվ եք, նրան հետ կանչեք, նա չի աշխատում։ Էլի ձեր մտադրության ասեք, բայց ոչ նրա միջոցով։ Ուրեմն ես սկսում եմ, ես բոլոր հիմքեր ունեմ ենթադրելու, որ ձեր խնդիրը, նպատակը սահմանադրական դատարանը ձեզնով անելու, հա՞։ Նպատակը դա է, եւ դուք դրա առջեւ որևէ ընտրության առջեւ չեք կանգնում, այդ առումով որևէ ընտրության առջեւ չեք կանգնում։ Սա վտանգավոր է։ Պարոն Հարսունյան, սահմանադրական դատանի շուրջ օղակը սեղմվում է այն ժամանակ, երբ Ռոբերտ Քոչարյանի շուրջ նոր այս իրավիճակ է, հա, լինում։ Ռոբերտ Քոչարյանի կալանքը փոխվեց եւ այս օրինագիծը միանգամից մտավ ազգային ժողով։ Ամեն դեպքում տեսնում եք այստեղ կապակցված։ Համաձայն եք, որ դա ամենը առիթներն են։ Ռոբերտ Քոչարյանի գործի առիթը չլներ, մեկ ուրիշ առիթ կգտնեին։ Դրանք առիթներն են, պատճառն ուրիշ բան է։ Պաճառը դատական իշխանությունը սեփական անվերապահ քաղաքական ազդեցության տակ վերցնելն է, սա է։ Մնացածը համաձայն առիթներ են, սա չլինի, մի ուրիշ առիթ կգտնի, միշտ էլ առիթ կգտնի վեր։ Իհարկե կապ տեսնում եմ, բայց ուզում եմ, որ մենք առանձնացնենք հիմնախնդիրը, որպեսզի վաղը մի օրը որևէ նման իրավիճակներ իրանց համար, այսպես ասենք, հա, պրոբլեմներ ստեղծող իրավիճակներ ստեղծի, ուրեմն դատարանը իսկ կա է մի դատավոր, ինձ կասի ոչ։ Ուրեմն դատավորն այդպիսին պետք է լինի։ Դատավորն էլ այդպիսին պետք է լինի։ Փառք Աստծո, վերջի երկու որոշումները խոսում են այն մասին, որ այդուհանդերձ մեր դատական համակարգում, փառք Աստծո, կան դատավորներ, որոնք բավականին բարձր են գնահատում սեփական, մասնագիտական և քաղաքացիական, այսպես ասենք, դերակատարումը, առաքելությունը։ Նկատում եք Ռոբերտ Քոչարյանի, թե Գագիկ Ծառուկյանի։ Եվ եւ։ Տեսեք, ես բազմացիվ անգամ ասել եմ, դատավորը դա պաշտոնյա չի։ Դատավորը դա առաքելություն է, հանրային առաքելություն, արդարադատություն իրականացնելու առաքելություն։ Դրա համար միջազգային պրակտիկայում ընդունված անփոփոխելի, այսպես ոսկե օրենք գոյություն ունի, դատավորի անփոփոխելիության սկզբունք։ Այսինքն դուք մեկ անգամ դառնում եք դատավոր, ստանձնում եք հանրային այդ առաքելության պատասխանատվությունը, եւ ձեր ամբողջ կյանքում դուք դատավոր եք այնքան ժամանակ, քան դեռ դուք ձեր բարկով չեք խախտել օրենքը կամ ձեզ չեք դրել օրենքից դուրս։ Դատավորների անփոփոխելիությունը դատարանների անկախության ինքնության առանցքային դրույթն է։ Եվ այդ տեսանկյունից, օրինակ, ես ժամանակին դեմ եմ եղել, որտեղ քննարկում եմ ժամանակ այդ կարծիքը հայտնել եմ, որ սահմանադրական դատարանի դատավորների համար պետք է սահմանվեր 12 ամյա ժամկետ, որտեղ դա նույնպես իրենց վրա էր տարածվում, հասկանում եք։ Հիմա առավել ևս նրան դեմ սկզբունքորեն եմ ինձ դեմ, եւ այն ժամանակ եւ հիմա, հասկանալի է, չէ՞։ Մենք քննարկումներում ես իմ առաջարկություններն եմ ուղարկել վերջնաշրջանում, ես գտնում եմ, որ դատավորի անփոփոխելիության սկզբունքը սահմանադրական դատարանի պարագայում առավել ևս առանցքային է, որտեղ թերևս այդ սկզբունքն է, որ նրան դարձնում է ինքնուրույն եւ գործող օրվա քաղաքական իշխանությունից անկախ։
որտեղ միշտ էլ որևէ դատավորի նկատմամբ քաղաքական իշխանության կողմնակիցների կողմից միշտ էլ կարող են լինել ճնշումներ, հանրային ճնշումներ, որի ականատեսը մենք լինում ենք։ Բայց եթե դատավորը համոզված է, որ իր որոշմամբ եւ իր աշխատանքով պայմանավորված չէ, պահված չէ եւ պայմանավորված չէ օրվա իշխանությունը, նա անկասկած ավելի անկախ է լինում, ավելի ինքնուրույն, օրենքի եւ սահմանության ոգուն տարին համապատասխան գործող։ Խոսքը սրա մասին է։ Արդյոք մենք իրականում ուզում ենք դառնանք ժողովրդավարական պետություն։ Ես թույլ տվեք ասել, մեր պատկերացումները ընկալումները ժողովրդավարության առումով այսօրվա գործող իշխանության հետ խիստ տարբերվում են, խիստ տարբերվում են։ Եվ որքան էլ նրանք ասեն, որ մենք հետամուտ ենք գնում ժողովրդավարական արժեքներին, ես կասեմ, կներեք, այդ կերպ, այդ գործելաոճով, այդ գործիքակազմով ժողովրդավարական ավանդույթները տապալելու ճանապարհով ժողովրդավարություն չեն հաստատում։ Հասկանում եք, ես բարձ բան եմ ասում, չէ՞, ակնհայտ է, որ ժողովրդավարության առանցքային ինստիտուտը իշխանությունների տարանջատման հակարճման սկզբունքն է։ Եթե այս իշխանություններից որևիցե մեկը թելադրող է, իսկ այսօր մենք դրա ականատեսն ենք, չէ՞, կառավարությունը, իդեմ վարչապետի, փորձում է ամեն արդյունք թելադրել։ Եթե նա թելադրող է, երկրում մարդու իրավունքների պաշտպանություն, քաղաքացիական ազատություններ, վերջնաշորժ ժողովրդավարությունը իսկ պարզ վտանգված է, սա ակնհայտ։ Պարոն Հարությունյան, անդրադառնալով ակսիոմատիկ ճշմարտություն է, անդրադառնալով Ռոբերտ Քոչարյանի, հա, դատարանի որոշմանը, ըստ էության 2 միլիարդը ավելի բարձր համարվեց, քան 4 վարչապետների երաշխավորությունը։ Ինչ կասեք այս մասին, ի վերջո սա նոնսենս էր, հա, որ 2 միլիարդը այս անգամ։ Ճիշտ ասած, իհարկե նույնիսկ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմն էր այսպես բավականին դրական ներկայացնում բուն դատական գործընթաց, հավանաբար դրա հիմքերը բոլորը ունեն։ Եվ ես կարծում եմ, ինքը Արսեն Նիկողոսյանը, կարծում եմ, գտնվեց օրենքի և սահմանադրության պահանջների բարձունքի վրա և առաջնորդվեց թե սեփական քաղաքացիական, թե մասնագիտական ուրեմն անկալումներով, բայց մյուս կողմից ինձ մոտ ստեղծվեց տպավորություն, որ այդ գրավի չափից դուրս բարձր շեմ նշանակելը անուղղակի այն անիրականանալիության շեմին էր հասցնում։ Թվում է, թե մենք օրենքի տառի պահանջը կատարեցինք, բայց այնպիսի գրավ է սահմանը, որ այն կարող էր և չկատարվեր, եթե Քոչարյանի աջակցությունը չլիներ, այդ նաև գործարարշրջանակների կողմից, կարող է դա դառնալ անիրականանալի։ Հասկանում եք ինչ եմ ուզում ասեմ։ Այս տեսանկյունից, իհարկե, եթե դուք սկզբունքորեն գտնում եք, որ խափանման միջոցը, կալանքը անթույլատրելի է, ապա թե իրավական, թե հանրային գնահատականների տեսանկյունից 4 վարչապետների միջնորդությանը տուրք տալը անամոթ ավելի արդանավետ կլիներ, արդարացված կլիներ, որպես նույնիսկ նախադեպ, որպես այդպիսին, որտեղ մեզանում անձնական միջնորդությունների այդ ինստիտուտը դեռևս կայացման փուլում է։ Բայց մենք ունենք այն, ինչ ունենք։ Ես կարծում եմ, այդուհանդերձ դատավոր Նիկողոսյանը առաջնորդվեց այդուհանդերձ օրենքի տառով և ոգով և իր որոշումը կայացրել է։ Ես կարծում եմ, սա շատ էական նախադեպ է, որովհետև մի քանի անգամ առիթ եմ ունեցել կրկնելու, հիմա եմ ուզում կրկնել։ Մենք չենք միջնորդում գործը կարճելու, դատական գործընթացը ընդհատելու համար, մենք միջնորդում ենք խափանման միջոցը փոխելու համար, որովհետև հիմնավորում ենք, ես ինքս անձամբ, նույնիսկ գրառումներ ունեմ, հիմնավորում ենք, որ խափանման միջոցի անհրաժեշտությունը տվյալ պարագայում իսպար բացակայում է։ Այդ մասին ի դեպ փաստել էր նաև դատավոր Աննա Դանիբեկյանը, երբ փաստում էր, որ այո, Ռոբերտ Քոչարյանի վարքագիծը այս ամբողջ ընթացքում հիմք է տալիս ենթադրելու, որ արդարադատությունից խուսափելու որևէ մտադրություն տվյալ դեպքում երկրորդ նախագահը չունի, իսկ ինչ վերաբերում է արդարադատության պրոցեսին կամ արդարադատությանը խոչընդոտներ ներկայացնելու, նույնիսկ դատախազներն էին ընդունել, որ այդ ռիսկերն էապես նվազեցված էին։ Այս հանգամանքները հաշվի առնելով էինք մենք վարչապետներով միջնորդություն ներկայացնում, ենթադրելով, որ այս պայմաններում, նման պայմաններում հաշվի առնելով նաև միջնորդության այս մակարդակը, հա, կարող էր դատարանի համար հիմքը դառնալ խափանման միջոցը փոխել։ Հետաբար խնդիրը խափանման միջոցը փոխելն էր։ Եվ երկրորդ թեզը ստիս այս առումով, ես նորից ասել եմ, հիմա էլ եմ ուզում կրկնեմ, այս դատավարության մեջ չկա որևէ մեկը,
որը քոչայինից ավելի շագրգրված է նրա արդարացի արդյունքում։ Հասկանում եք, սեղանին դրված է քոչայինի անունը, պատմական դերակատարումը, նրա հեղինակությունը։ Եվ այդ մասին քոչայինը նույնիսկ դատական նիստերից մեկում ասես, չէ՞։ Հիշում եք, ասես, դիկին դատավոր կամ արգրժան դատարան, եթե դուք ինձ հարցնեք, ասեք, արդյոք դուք խոստանում եք, ապա հաշվի առնելով իմ կենսագրությունը, որ ինձ համար կաշկանդող ամենահիմնական գործոնն է, ոչ թե ոչ միայն միջնորդությունը, այլ ամենակաշկանդող իմ կենսագրությունը, ապա ես կասեմ, խոստանում եմ, դա պետք է բավարար լիներ, դուք խափանմիջոցը փոխեիք։ Այսինքն իրականում Քոչայանին ոչ մեկ այդքան շահագրգռված չէ, որ այս դատական գործընթացը իր տրամաբանական եւ արդարացի ավարտին հասնի։ Ոնց որ Քոչայանը, հետաբար կալանքի տակ կլիներ թե ոչ, դատական գործընթացի նկատմամբ թե նրա վերաբերմունքը, ես համոզված եմ, նաեւ օրինակ ես եմ դրան շահագրգռված, որ դատարանը, դատական գործընթացը միջև իր տրամաբանական ավարտին հասնի, որտեւ մենք այս edge-ը պետք է շուտ տանք։ Հասկանում եք, թե պետք ես անկեղծ ասեմ, այս գործը մարտի 1-ի հետ կապ չունի։ Այնքանով, որքան երբ որ մենք ասում ենք մարտի 1-ի գործ, հասկանում ենք 10 սպանություններ եւ նրանց բացահայտումը։ Համաձայնեք, որ երբ որ ասում են մարտի 1-ի բացահայտում, բոլորը հասկանում են այդպես, եւ պատահաբար չէ, հրանտ, որովհետեւ մեր քաղաքական այս ամբողջ պատմության ընթացքում համարյա թե առանց բացառության բոլոր նախագահական ընտրություններին հաջորդել են հանրային լուրջ ընդվզումներ, համարյա թե առանց բացառության նախագահական ընտրություններին հաջորդել են լուրջ ընդվզումներ, բայց ինչով էր առանձնանում մարտի 1-ը, առանձնանում էր նրանով, որ մարտի 1-ի ընթացքում տեղի ունեցած այդ իրադարձության ընթացքում տեղի եղան զոհեր, եւ հանրությունը այդ ծանր բերից պետք է ձերբազատվի, եւ եթե մենք ասում ենք մարտի 1-ի գործ, բոլորը առանց բացառության հասկանում են նախև առաջ այդ զոհերի պատճառները, ով հրաման տվեց, ով կրակեց, ինչպես դա տեղ ունեցավ։ Համաձայն եք, որ Քոչայանի այս դատավարության ընթացքում այս հարցերը չկան, դա նույնիսկ առանձնացված է, առանձին գործով, չէ՞։ Ընդհանրապես խոսում են, ուզում են ապացուցեն, որ սահմանադրական, այսինքն իշխանությունը պահպանելու համար օգտագործվել է զինված ուժերը։ Բարի, դա էլ մոտապես, դա էլ հետաքրքիր հարցադրում է, բայց եթե այդ դեպքում, եթե մենք ասում ենք անցյալին այն ակնկալիքով, որ գնահատական տանք իրավական թե քաղաքական ուժի հետագայում դրա կրկնությունը իսպար բացարկա է, բացառենք, եկեք ասենք 96 թվականից, որտով 96 թվականի նախագահական ընտրությունից հետո որևէ մեկը կասկածի տակ չի վերցնում, որ զենք է, զորքը օգտագործվել, ոչ միայն օգտագործվել, կրակել են։ Հետաբար, եթե մենք էլի անդրադառնում ենք մեր անցյալին այն առումով, որ բաց վերհանենք այն խութերը, այն բացասական դրսևորումները, որոնց գնահատական տալով մենք փորձենք իսպար ապագայում դրանց կրկնությունը բացառել, իսկ կարծում եմ դա պետք է լինի ողջամիտ քաղաքական նպատակը, եկեք 1996 թվականից, այդ ժամանակ ես կհասկանա այս ամենը, իսկ հիմա կներեք, սա ոչ այլ ինչ է, թե ոչ բացարձակապես քաղաքական, միգուցե նաև անձնականի հետ շաղախված մի հետապնդում։ Արդյոք քաղաքական է Գագիկ Ծառուկյանի շուրջ տեղի ունեցող գործընթացը, պարոն Հարությունյան, պարզ է, հա, որ հայտարությանը, Գագիկ Ծառուկյանի հայտնի հայտարությանը հաջորդեց այս իրադարձությունները, բայց մեզ կողմից էլ ասում են Գագիկ Ծառուկյանը արդյոք սուրբ էր։ Եվ վերջապես 2 տարի առաջ հենց այս իշխանությունը խոշակեց ստորաբաց։ Եվ ավելին, այս իշխանությունը չխորշեց Գագիկ Ծառուկյանի քաղաքական ուժի, այսպես ասենք, կարողություններից օգտվել, չխորշեց։ Հիմա ինչպես էլ ուզում են մեկնաբանել, փաստում է փաստ, որ դուք օգտագործեցիք եւ վարչապետ դառնալու ժամանակ օգտագործեցիք, օգտվեցիք նրա հնարավորություններից, չէ՞, վետագայում եւս։ Բաշխում որ սա ամենը քաղաքական է։ Եթե փաստենք, որ այս ամենը տեղի ունեցավ հատկապես նրա հունիսի 5-ի հայտնի հայտարարությունից հետո, կապված կառավարության գործունեության գնահատական եւ հրաժարականի հետ կապված, ապա ես պետք չէ, պետք է ուղղակի կուր լինել կամ շատ չցանկանալ տեսնել, որ այս ամենին այլ մեկնաբանություն տալ։ Սա քաղաքական է, բառացիորեն քաղաքական է։
Պարոն Հարությունյան, ԲՀԿ-ականները այսօր էլ հա շարունակում են պնդել, թե չեն համագործակցելու նախկինների հետ, մերժվածների հետ եւ այլն եւ այլն, իրենց օրակարգը առանձին է մնում։ Տարբեր քաղաքական ուժեր հիմա փորձում են ինչ-որ միավորներ կազմել, հերատեսական, որքանով է իրատեսական համարում, հա, որ հնարավոր կլինի այս կամ այն միավորումների միջոցով թեկուս հասնել ինչ ոչ 100% կառավարության փոփոխության արտահերթ խորհրդանական ընտրությունների։ Տեսեք, ընդհանուր առմամբ ես իմ գրառումներին եմ անդրադարձել դրան, ընդհանուր առմամբ ես խնդիրը տեսնում եմ հետևյալը, առաջինը, մենք պետք է արձանագրենք առանց էմոցիաների տրվելու, որ հակահամաճարակային պայքարը ձախողված է, մենք սա պետք է արձանագրենք, ում դուրն է գալիս, ում դուրը չի գալիս, սա փաստ է, որին դուք չեք կարող հաշվի, որ այդ հաշվի չեք կարող ունենալ։ Դե համենայն դեպս իշխանության վիճակագրությունը մահերի ու վարակվածների ով փաստում։ Ես ասում եմ, դա փաստում է։ Հետևաբար, թե՞ս առաջին հակահամաճարակային պայքարը իշխանությունները տապալեցին։ Երկրորդ, պարզ է, որ այս համավարակը բոլորի համար նորույթ էր, բոլոր երկրների, բոլոր կառավարությունների համար։ Եվ որ ինչ-որ միտեղ այդ կառավարությունները պարագաների բերումով պատմության քննություն են բռնում, պիտանելիության քննությունը։ Եթե գուզեք յուրատեսակի տեստ են անցնում, ունակ են էքստրեմալ պայմաններում արդյունավետ գործել, թե ոչ։ Եվ եղան կառավարություններ, որոնք ապացուցի, որ իրենք ունակ են մեր հարևան Վրաստանը, եվրոպական շատ երկրներ, Դանիա, Ավստրիա, Սլովակիա, այսօրանք համ Ադրբեջանում թվերի քանակով բավական։ Տեսեք, ես ասում եմ, օրինակ Միացյալ Նահանգները չբռնեցին, այսինքն իշխանությունների համար սա թեստ էր։ Հետևաբար մենք պետք է ասենք, որ մեր իշխանությունները այդ թեստը չբռնեցին, այդ քննությունը չանձնեցին, չկարողացան։ Որն էր դրա իմաստը, արդյոք իշխանությունները ունակ են ոչ ստանդարտ իրավիճակներում, էքստրեմալ պայմաններում, ճգնաժամային պայմաններում որոշումներ կայացնել եւ գործել արդյունավետ։ Ես ասում եմ ոչ։ Եվ ինձ որեցը մեկը, մեկ օրինակ անգամ չի կարող բերի ապացուցել, որ ես սխալվում եմ, կրկնում եմ, նույն վիճակում ենք եղել որպես կառավարություններ բոլոր երկրների կառավարությունները, ոմանք հաջողվեցին, ոմանք ոչ։ Հետաբար սա նույնպես թե արձանագրելու անհրաժեշտ կետ է։ Երրորդը, բազը չէ, որ համավարակի արդյունքները, թե սոցիալական, այսօր մենք արդեն կարող ենք ազդել, թե տնտեսական և թե առողջապահական առումով, աղետալի են, ես այս կապակցությամբ էլ եմ կարծիք հայտնել, եթե որևէ մեկը համավարակը համեմատում է պատերազմի հետ, ուրեմն ակնհայտորեն պետք է ընդհատրել, որ ընդունում է, որ այս համավարակի հետևանքները նույնչափ աղետալի են, որ կան որևէ պատերազմի հետևանքները, եւ դա ճիշտ է։ Հիմա հարց, եթե իշխանությունը, որը չի բռնել քրնությունը եւ որի գործողության, անգործության պատճառով մենք կանգնած ենք բառացիորեն առողջապահության, սոցիալական, պետական աղետալի իրավիճակի առջև, արդյոք որևէ ողջամիտ բանական հենք կա նրա համար, ենթադրում այս իշխանությունը հետագայում կհաջողվի։ Ես ասում եմ ոչ։ Հետևաբար, եւ հաշվի առնելով, որ զարգացումները կարող են բերել անդարձելության կետին, որից հետո այլևս էական չի ինչա կատարվում, իսկ դա միգուցե արժևում է շատ կարճաժամ կետ, հետևաբար հաշվի առնելով սա, հաշվի առնելով իշխանությունների պատասխանատվության գիտակցումը, այդվում նաև անձնական քաղաքական պատասխանատվության գիտակցումը, քաղաքական ողջամտությունը, բանականությունը ենթադրում էր, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը ազնիվ պետք է գրներ հպարտ քաղաքացու, իր կողմից սիրված քաղաքացու, որի առջև ինքը խոնարհվում էր, ադեպ, եւ ասել, ինձ մոտ չստացվեց սիրելիներս, ճիշտ կլինի, որ ինձ ինչ-որ մեկը փոխարինի, ընդ որում, երբ որ ես ասում մեկ է, շինկնամ ֆիզիկական անձ, ես նկատում եմ հակաճգնաժամային, ուշադրություն դարձրեք, հակաճգնաժամային անցումային կառավարություն, այսինքն այդ կառավարությունը պետք է ձևավորվի բացառապես այն անձանցից, որոնք ունեն փորձառություն, հմտություն ոչ ստանդարտ իրավիճակներում, եւ ցույց են տվել, որ ստանդարտ իրավիճակներում գործելու իրենց կարողությունը չեն տապալել,
հասկանում ես, չէ՞։ Դրանք քվոտաներով չպետք է լինեն կուսակցական, դրանք կարող են լինել կուսակցականներ որևէ կուսակցության, բայց նրանք այնտեղ հայտնվելու ոչ թե պայմանով պետք է մի կուսակցության, այլ իրենց անձնական հետանիշներով։ Սա պետք է լինի այդպիսի մի կառավարիչների, փորձառու կառավարիչների, ճգնաժամային կառավարիչների մի թիմ, դա պետք է հավաքագրվի, եւ այդ թիմը երեք ինքնասկով խնդիր պետք է լուծի։ Առաջինը սեղանին պետք է դնի ճգնաժամի առողջապահական հետևանքների չզոհացումը։ Առողջապահական, որտեղ շատ կարևոր է սա։ Այսօր մեր առողջապահական համակը կոլապսի մեջ է։ Այն պայծեր սկսեցինք սորտավորել, այն պայծեր սկսեցինք հասկանալ, որ մենք ընդամենը 12 ռեանիմացիոն կետ ունենք, միջդեռ հարյուրներով, չէ՞, վարակվում են եւ այլն, որ մեր պատկերն էլ դեռ ավարտական չի, վերջնական չի։ Ուրեմն առաջի խնդիրը համավարակի դեմը պետք է առնվի։ Համավարակի դեմը պետք է առնվի։ Եվ այդ համավարակի ճգնաժամային, հակաճգնաժամային առողջապահական, հակաճգնաժամային ծրագիրը պետք է մի առաջինը։ Եթե դուք երեք կարծեմ տպագրեցիք արդեն այդպեսի, չէ՞, հրապարակեք այդպեսի մի նյութ հայերենի կուսակցության առաջարկ։ Դա ես նայելով շատ նորմալ է։ Սա կոնկրետ է, կարող է մեկ այլ ծրագիր ընդդեմ, բայց խնդիրը չի կարող որևէ կառավարություն հակաճգնաժամային ստանձնել պատասխանատվություն, եթե նա սեղանի չի դնում առողջապահական առումով ճգնաժամի հետևանքները չեզոքացնելու, նույնիսկ վերացնելու մարտավար ռազմավարությունը։ Դա պետք է սեղանի դրվից համեկ։ Երկրորդը պետք է լինի տնտեսական հետևանքների չեզոքացնել չեն կարողանա, բայց հնարավորինս մեղմել, որտեղ այսպես թե այնպես եւ սպառողների վարկագիծն է փոխվելու, հետեւաբար պահանջարկներ նվազելու, հետեւաբար առաջարկը նույնիսկ ինստիտուցիոնալ կարողություններով կարող է նվազել, հասկանում եք, դրան գումարած մեր արտահանման հնարավորություններն է սահմանափակվելու, հասկանալի պատճառներով շատ շուկաներ կփակվեն կամ փակվում են, հասկան, այսինքն սրանք տնտեսական խնդիրներ են, որը կանգնեցնելու մեր տնտեսվարողներին ֆինանսական շատ լուրջ խնդիրների առջև, նվազեցնելու իրենց ֆինանսական պարտավորությունները կարելու կարողությունները, թե սեփական աշխատողի աշխատավար դեսկով, թե բանկերի նկատմամբ վերցած վարկերը մարելու, եթե պետական բյուջեի նկատմամբ հարկային պարտավորությունների առումով, եւ սա էապես ազդելու է ընդհանրապես եկամուտների, բյուջեի եկամուտների հավաքագրման, հետաբար եւ պետության կողմից սոցիալական պարտավորությունների կատարմանը, սրանք հարցեր են, որ այդ կառավարությունը տեսեղան դնի ոչ ստանդարտ լուծումներ տնտեսական։ Ոչ ստանդարտ, սա սովորական իրավիճակ չի։ Հա, ընդտուք միջև արտաքին պարտքի ավելացում, դեֆիցիտի ավելացում, դրա հետ միասին հնարավոր չափով տոկոսադրույքների նվազեցման միջոցով այդուհանդերձ փորձել ինֆլացիոն ճնշումը նվազեցնել, ցանկ լուրջ խնդիրներ են, որոնք որ այդ կառավարությունը պետք է ցեղանի դնի նաև այդպիսի ռազմավարություն։ Եվ երրորդը, որը ես կարծում եմ նույնպես շատ էական է, դա այն է, որ այդ կառավարությունը հակաճգնաժամային կառավարությունը միաժամանակ պետք է փորձի հրապարակի այն ինստիտուցիոնալ իրավական բարեփոխումները, որոնք հնարավորություն կտան մի կողմից այս ընթացքում մեր կուսակցություններին ապագա արտահերտ ընտրություններին ավելի լավ նախապատրաստվել եւ սահմանել այդ ընտրությունները արտահերտ ընտրությունների ժամկետը։ Իսկ ո՞նք են այդպեսի, օրինակ այդպես իրավական կարգ, տեսեք, օրինակ կուսակցությունների մասին օրենքը պետք է լուրջ փոփոխություններ մտցվի։ Շատ էական եմ համարում սահմանադրական այնպիսի փոփոխություն, որը սահմանադրական օրենքով դեպք կարելի է անել, ինչպիսին օրինակ, տեսեք, մենք սահմանության մեջ ամրագրել ենք կայուն մեծամասնության գաղափարը, բայց ժամանակին ես ասում եմ, եկեք վերևից սահմանափակենք։ Մենք վերևից չսահմանափակեցինք, որտեղ որևէ մեկից մտքով չէր անցնում, որ որևէ ուժ կարող է այնպիսի մեծամասնություն ձևավորել սահմանադրական օրենքները մենակ առանց ընդդիմության ընդունի։ Իսկ սա արդեն ինչպես այսօր միայնակ իրենք, իսկ սա վտանգավոր է պետության անվտանգ, իրավական անվտանգության տեսանկյունից։ Հետևաբար սա պետք է սահմանադրան նույնպես կարգավորվի։ Երրորդ, օրինակ ասենք, թե ընտրությունների ժամանակ շեմը պետք է նվազեցվի։ Մենք հնարավորություն պետք է տանք նոր ձևավորված կուսակցություններին համատարարվելի հեշտ հաղթահարել մտնել խորհրդարան, որտեղ մենք խորհրդարանը պետք է դիտենք քաղաքական կայացման բավականին լուրջ դպրոց։ Եվ եթե մենք ուզում ենք այդ կուսակցությունները վաղը միսօրը հանրային կյանքում իրենց դերակատարում ունենան, ապա նրանք պետք է հնարավորությունն խորհրդարանում ներկայացված լինեն։ Սա նույնպես շատ կարևոր է։ Այսինքն ես կարող եմ շարադրել այնպիսի հարցեր, որոնք այս հակաճգնաժամային կառավարությունը պետք է անի, կրկնեմ, երկու խոշոր կարևոր ռազմավարություններ գումարած
այն իրավական կարգավորումները, որոնք որ բայց ակնհայտ է, որ այս իշխանությունը չի պատրաստվում ինքնակամ գնալ նման քայլերի կամ նման զիջումների։ Այս դեպքում ինչ են կանելու, ձեռքները ծալած պիտի քաղաքական ուժերը նստեն, թե որևէ գործողություններ ճանապարհային քարտեզ տեսնում են։ Տեսեք, տեսեք։ Բոլորն են ասում, որն է ճանապարհային քարտեզը։ Ես ճիշտն ասած կդժվանում հարցի այդ հարցի պատասխանատար, չեմ կարծում, որ կա մեկը, որ հիմա կասի այդ ճանապարհային քարտեզը որն է։ Ինչու էս ասում։ Որտեվ քանի կա արտակարգ դրություն, այդ ճանապարհային քարտեզի մասին խոսելն անիմաստ է։ Եվ կարծում սա շատ լավ գիտակցում նաև իշխանությունը։ Հետևաբար հարց առաջին։ Այսօր արտակարգ դրությունը օգտագործվում է բացառապես իշխանությունների քաղաքական նպատակների համար, որը անթույլատրելի է։ Եվ պետք է ասեմ, որ կա ՄԱԿ-ի գերխավոր քարտուղարի Գուտերեշի հայտնի հայտարարություն դեռևս ապրիլի 23-ին, որտեղ ինքը հրապարակավ արտահայտեց Միացյալ Ազգերի Կազմակերպության մտահոգությունը, որ չի բացառված կլինեն կառավարություններ, որոնք համավարակի դեմ պայքարի համար ներդրված կամ արտակարգ դրությունը կօգտագործեն սեփական քաղաքական նպատակներին։ Ես ձեզ կարող եմ ասել, որ եվրոպական, եվրոմիության ղեկավարությունը նույնպես մտահոգված էր եւ նույնիսկ քննարկումներ էր գնում Լեհաստանի, Վենգրիայի, Հունգարիայի կառավարությունների նկատմամբ։ Հունգարիայում օրինակ արդեն պարլամենտ չկա։ Կառավարությունը գործում է դեկրետներով իր։ Այսինքն բոլորը սկսեցին հասկանալ, որ շատ մեծ է գայթակղությունը, գիտեք, արտակարգ դրությունը օգտագործել սեփական քաղաքական նույն բանանում մեր իշխանությունը։ Մի օրինակ եմ ուզում բերել, հրանտ, որը շատ օգտակար կարող էր լինել։ Նոր Զելանդիայի վարչապետը, երբ որ մտցնում էր արտակարգ դրությունը կորոնավիրուսի հետ կապված, ինքը հանդես եկավ առաջարկությամբ խորհրդանում ձևավորել արտակարգ դրության ռեժիմի իրավաչապության եւ այդ ռեժիմ կառավարության գործողությունների գնահատման խորհրդարանական հանձնաժողով պայմանով, որ նրա մեջ մեծամասնությունը եւ ղեկավարը պետք է մնան դիմությունից։ Այսինքն այդ վարչապետը հասկանում էր, որ դա այնքան գայթակղիչ է, որ ինքը եւ դա կարող էր տանել, չէ՞, որևէ մեկին, որ ինքը հանդես է գալիս այդ գայթակղությունը չեզոքացնելու, հակակշռելու խորհրդարանական գործիքով, գործիքի առաջարկությամբ։ Հիմա ունենք այն, ինչ ունենք հնարավոր է։ Արտակարգ դրությունը մինչև ավարտի, մենք էլ արդեն ունենանք այնպիսի անդառնալի իրավիճակ, որ չկարողանանք վերականգնել։ Չի բացառված, ես դրա համար ասում, թե խոսքը գնում է պերսոնալ քաղաքական պատասխանատվության մասին։ Ես ուրիշ կերպ հիմա իրավիճակը ավելի ցցում ներկայացնելու հնարավորություն չունեմ։ Իդեպ ասում եք, ինչո՞ւ ենք ես եւ դուք զբաղված։ Մենք հիմա զբաղված ենք հանրային կարծիք ձևավորելով։ Մենք փորձում ենք ունենք հնարավորչապես անկեղծ, օբյեկտիվ, դրանով փորձում ենք հանրությանը մեսիջներ ուղարկենք, հանրություն, բարեկամներս, սա առանձին 1-2 մարդու խնդիր չի, բոլորիս խնդիրն է։ Եթե այս երկրում իրավունքը ոտնահարվեց, իմ ձեր իրավունքները չեն բավարարվել դրավ, դա դառնալու համատարած process, չէ՞։ Այդ ժամանակ արդեն կարա բանը բանից անցած լինի, կամ երբ որ ես ասում եմ, կարող ենք հասնել անդարձելիության կետին, անշրջելիության կետին, եսի նկատում եմ, որ կարող են այնպիսի զարգացումներ գնան, հատկապես առողջապահության ոլորտում, որ այլևս մենք շատ մոտ ենք դրան, որ իրավիճակը անկառավարելի է։ Իրականում էլ այսօր իրավիճակը անկառավարելի չէ, նա ասում են մաս դիմակ կրեք։ Բայց դիմակ կրելու համար արտակարգ դրություն է։ Եթե դա աստեղության պայքար չէ։ Եթե դիմակ պիտի կրեինք, եթե դա էր ամբողջ իմաստը, ես տեսեք, չեմ ուզում նախնական փուլի մասին խոսել, որ ամենը բաց թողնուեց, հասկանու՞մ եք, ես դրա մասին էլ չեմ ուզում խոսել, բայց եթե դիմակ կրելու մասին խոսքը, պետք է կարելի սկզբից միանգամից շատ ռացիոնալ կառավարչական որոշումներ կայացնել, հասկանու՞մ եք, ես մի հատ մի սկզբունք եմ ուզում ձեզ ներկայացնել, տեսեք, կառավարման process-ում կա մի շատ կարևոր սկզբունք, ոչ մի պարետոյի սկզբունք, գիտեք որն է այդ սկզբունքը, դա արձանագրում է հետևյալ, ասում է պարետոյի ժամանակին դա իտալացի հայտնի փիլիսոփը Պարետոն ժամանակին ասում էր հետևյալը, ասում է՝ «Գնացեք, ցանկացած խնդրի լուծումը կարող է պայմանավորված լինել բազմաթիվ գործոններով»։ Բայց ասում է՝ «Այդ գործոնների մեջ կա ակնհայտ մի գործոնների հանրույթ, որոնց իրականացման վրա եթե դուք 20% ջանք գործադրեք, կստանաք արդյունքի 80%-ը»։
Տեսեք, այսինքն կան ֆակտորներ, որոնք եթե դու առանձնացնես, նվազագույն ջան կորցածրես, առավելագույն արդյունք կստանաս։ Մնացած արդյունքի 20%-ը, այն մնացած գործոնը, եթե ձեր 80%-ն ջան դնեք, նրանք 20%-ից ավել արդյունք չեն տալ։ Հետևաբար սա նույնպեսի մի իրավիճակ է։ Այսինքն հմուտ կառավարիչը պետք է բարձրացնել որոնք են այն հիմնական գործոնները, որոնք պետք է օգտագործենք մենք, որպեսզի այս կորոնավիրուսի համավարակի հետևանքները չզոհացնենք։ Անտուբ, որոնք են այդ 1 2 3 4 5 6 հիմա ցտում եմ տածել այս գործոններից ո՞րն է ամենագլխավորը, որ եթե այս տրոպեի նույնիսկ նվազագույն ջամ գործադրում առավելագույն արդյունք կստանան։ Սա է, մենք օրինակ 92 թվական, երբ որ ես երկիրը գտնում էր խուլ շրջապատման մեջ, ու ես վարչապետն եմ, ես այս սկզբունքով եմ առաջնորդվել, այլապես մենք չենք կարող տակից դուրս գալ, ոչ հաց ունենք, ոչ հոսանք, ոչ սաման։ Պարոնցյան, իրեփ հենց այդ մասին, գազի գինն էլ թանգանում է, հա, շուտով նաև գազ չենք ունենալու, թե ինչպես եք տեսնում այստեղ խնդրի լուծումը։ Հարցը դրան ճիշտն ասած, գազի գինը թանգանում է, դա մտահոգի չայն առումով, որտեղ ակնհայտորեն իր անդրադարձն է նաև ծառայությունների ապրանքների գնի վրա, գոնե սեփական արտադրության, սա ակնհայտ է, բայց ոչ պակաս մտահոգի չեմ ես համարում ատոմականի հետ կապված իրավիճակը։ Շատ կարևոր է դա, որտեղ մենք ինչ ունենք, մենք ունենք ատոմական, որը ռեսուրսները մոտեցել էր ավարտին, նախկին իշխանությունները, որի մասին այսօր հազար մի տեղին անտեղին բաներ են խոսում, չէ՞, նախկին իշխանությունները ջանք ու եռանդ չպակ, չխնայեցին հասնել նրան, որ սկզբունքորեն կար կայացվել պայմանավորվածություն, որ ատոմականի գործողության ժամկետը ռեսուրսը, որ սպառվում էր, հա, հասնել մինչև 26 թվական, 27 թվական, սա նշանակում էր ատոմակայանի վրա էական, լուրջ, պաշտպանական, տեխնոլոգիական առումով գործողություններ կատարել, եւ այդ գործողությունները կատարելու համար մենք հենց համագործակցում ենք Ռոսատոմի հետ, Ռուսաստանի հետ, որտեղ դա իրենց տեխնոլոգիաներն են, հասկանում եք ինչ եմ ասում։ Հիմա ինձ համար, ես 1-2 մեկնաբանություն կարդացել եմ, թե եւ Ռուսաստանը հոժարական ստանձնել էր այժմ վարկ 270 միլիոն դոլար եւ 30 միլիոն դրամա շնոր սեփական տեխնոլոգիական կարողությունները մեզ տրամադրել, մեր մասնագետները եւ իրենց մասնագետների միասնությամբ ստանանք ատոմականի վերանորոգման այնպիսի մի իրավիճակ, որ կարողանան երաշխավորել անվտանգ ծառայությունն նրա միջև 27 թվականը, այն առումով այդ ժամանակահատվածում որոշենք կամ լուծենք երկրորդ կամ նոր ռեակտորի հարցը, նոր էներգոբլոկի հարցը, բայց հիմա ես կարծում եմ, որ այդ պայմանագիրը կասեցվել է եւ կառավարությունը մտածում է ինչ-որ ներքին ռեսուրսներ ներգրավելու միջոցով, ընդ որում կասեցվել է, գիտեք ինչ հիմնավորմամբ, որ այդ պայմանագիրը, ես նկատում Ռուսաստանի այդ պայմանագիրը ենթադրում էր, որ հիմնական ապրանքներն ու ծառայությունները մենք պետք է ստանանք ռուսական ընկերություններից, բայց կներեք, աշխարհում խի միացյալ նահանգները, որ վարկ են տալիս որոշը մեկին, ասում են ես ես վարկը տալիս եմ, բայց կօգտվեք իմ ֆիրմաներից։ Չինաստանը վարկը տալիս ասում իմ ֆիրմաներից, բա աշխարհն է տենց աշխարհ, բա վարկ ինչի համար են տալիս, տալիս են նաև իրենց նպատակներին ծառայելու համար, տվյալ դեպքում առանձնահատուկ է նաև հրանտ այն, որ դա սպեցիֆիկ ոլորտ է, եւ այդ ծառայությունները ամենտեղի դուք չեք ձեռք բերի, դա հենց իրական է դեպք կառավարությունները, թե որ դա պետք է անի Ռոսատոմը, այդ դեպքում չեք մերժում այդ, ինձ մոտ բոլորին այդ մտադրությունն է, այդ տպավորությունը, սա առանձին քննարկման առարկա է, ինքս պետք է ասեմ, եւ սկսում եմ ես մտահոգվել, որ ես ամենը կարող եմ Աստված մի արասի ավարտվի ատոմականի փակման, Աստված մի արասի, ես նորից եմ կրկնում, բայց արդեն ես ոչինչ չեմ հապացարում։ Ըստերության ամեն ինչի պատճառը հայ-ռուսական այսօրվա հարաբերություններն են, որ անգամ հանդիպումը, հա, որը պիտի լիներ հունիսի 24-ին, հայրենական պատերազմի հետ կապված, անհասկանալի պատճառով չմասնակցեցին։ Դրան պատճառը հայ-ռուսական հարաբերությունները չեն, պատճառը այդ հարաբերությունների վերաբերյալ օրվա իշխանությունների վերաբերմունքն է, պատճառը հայ-ռուսական հարաբերությունները չեն, այդ հարաբերությունները թե մեզ թե Ռուսաստանին հավասարչապով պետք են, որտեղ հարավային ուղղությամբ Ռուսաստանը ուրիշ բնական պարտնյոր, բնական դաշնակից չունի, հարավային ուղղությամբ մենք եւ Ռուսաստան նույն սպառնալիքներ ունենք, թե Թուրքիայից թե Ադրբեջանից, Ռուսաստանն էլ այդ սպառնալիքը ունի Կովկասում եւ ավելի ներքև Թուրքիայից մինչեւ Ադրբեջանից, մենք էլ այդ պակապակությամբ մենք իրականում բնական դաշնակիցներ ենք, հետեւաբար այս սրա գիտակցումն է կամ սրա նվազ գիտակցելը կամ ոչ
անհրաժեշտ մակարդակի խորությամբ ընկալումն է, որ հարց է առաջացնում կամ նոր խնդիրներ ստեղծում հայ-ռուսական հարաբերությունների համար։ Ուրեմն խնդիրը հայ-ռուսական հարաբերություններում չեն, դրանք շատ բնական են։ Խնդիրը այդ հարաբերությունների մեկնաբանության մեջ է կամ վերաբերմունքի մեջ, որը մենք այսօրվա իշխանությունների մոտ տեսնում ենք։ Սա է խնդիրը։ Այստեղ Ռուսաստանից խնդիր չկա։ Շնորհակալ եմ հետաքրքրության համար։